Պարոն վարչապետ, մեր ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը եւ ընդդիմադիր այլ շրջանակներ մի կողմից մեզ մեղադրում են եւ մասնավորապես ձեզ մեղադրում են դատական իշխանության վրա ունեցած ազդեցության համար, դատարանները գրպանում պահելու համար, քաղաքական եւ տարբեր այլ գործիչների նկատմամբ հետապնդումներ սկսելու, կալանքներ տալու, քաղբանտարկյալների թիվը շատացնելու մեջ են մեղադրում, բայց մյուս կողմից նաև պնդում են, որ այդ դատական գործերը գնում եւ դատարաններում փշրվում են։ Օրինակ, երեկ Արծվիկ Մինասյանը ստեղ ասում էր, որ բոլոր դատական գործերը գնում եւ փշրվում են։ Այս երկու պնդումները տրամաբանական մտահանգման տեսանկյունից խնդրահարույց են, տրամաբանական չեն, որովհետև եթե դատարանները մեր գրպանում են, ապա ինչպես են այդ գործերը ինչպիու մինչև վերջ մեր ուզածով, եթե մեր ուզածը դա է, չեն հասնում իրենց տրամաբանական ավարտին։ Ես կխնդրեի դուք ներկայացնեիք ձեր գնահատականը Հայաստանում դատական իշխանության անկախության վերաբերյալ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Խանդանյան հարցի համար։ Ես էլ կարծում եմ, որ ցավոք սրտի Հայաստանում դատական իշխանության վրա շարունակ շատ մեծ ազդեցություն ունեն այն մարդիկ, ովքեր մեզ մեղադրում են ձեր ասած բաների մեջ։ Իհարկե, այստեղ արձագանքը պիտի լինի այն, թե բա ինչի, բա ինչով էիք զբաղված 7 տարի եւ այլն եւ այդպես շարունակ, բայց դատական համակարգի պրոբլեմները իրականում շատ ավելի խորն են, քան մենք պատկերացնում ենք, եւ ես դրա մասին մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու։ Հիմա եկեք եւ գնանք եւ տեսնենք ժողովուրդը ինչ է ասում դատական համակարգի եւ դատական պրոցեսների մասին։ Ժողովուրդը շարունակաբար խոսում է, որ դատական համակարգը, ընդհանրապես այս թեման էլ կա, որին ես կարծում եմ, որ նոր սահմանադրությամբ մենք պետք է անդրադառնանք խնդրին, որովհետև տեսեք, ասում ենք, որ դատական համակարգի անկախություն, մենք պետք է արձանագրենք, իսկ ինչ նկատի ունենք դա, ումից անկախ, ումից անկախ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում բոլոր իշխանությունների համար մի աղբյուր կա, այդ ժողովուրդն է։ Ես այսօր տեսնում եմ համակարգային պրոբլեմ, որ մեր դատական իշխանությունը օրգանական կապ չունի ժողովրդի հետ։ Այսինքն ինքը մի կղզիացած վիճակ է, որը եւ այդ օրգանական կապի բացակայությունը լրջագույն պրոբլեմներ է ստեղծում։ Ինչպես այդ օրգանական կապի խնդիրը լուծել, դրա որոշ հատվածի ես անդրադարձել եմ, մասնավորապես խոսքը երդվյալ ատենակալների համակարգը ներդնելու մասին է, եւ էլի ուրիշ գաղափարներ կան, որը ես կարծում եմ նոր սահմանադրության համատեքստում մենք պետք է քննարկենք եւ լուծումներ գտնենք։ Իհարկե, այն էլ կա, որ դատական այն համակարգը, որը մենք երազում ենք, եւ ընդհանրապես պետական համակարգը, որը մենք երազում ենք, մենք մի բանի չենք առերեսվում։ Դա ենթադրում են հանրային լուրջ ներդրումներ այդ համակարգում, որովհետև չի կարող լինել մեր հանրային ընկալումներին համապատասխան դատական համակարգ, եթե դատական համակարգը համապատասխան չափով չի ֆինանսավորվում։ Այդ ֆինանսավորումը շատ հարցեր է լուծում, ներառյալ նրանից, թե ում համար է դատական համակարգում աշխատանքը գրավիչ եւ ում համար գրավիչ չէ, եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն մեր դատական համակարգում, ընդհանրապես մեր պետական համակարգում, մեր երկրում պրոբլեմներ կան եւ շատ կան։ Ես երեկ առիթ կամ նախորդ օր առիթ ունեցա ասելու, որ տենց ընկալում կա, որ իշխանությունը մի երևույթ է, որը պիտի բացատրի, որ ամեն ինչ փայլուն է, ամեն ինչ իդեալական է, ընդդիմությունն է մի երևույթ է, որը պետքա հիմնավորի հակառակը։ Ես այդ ընկալմանը համաձայն չեմ, որովհետև ոչ մեկ մեր չափ երկրի պրոբլեմներին չի տիրապետում պարզապես, չի տիրապետում։ Մենք տիրապետում ենք պրոբլեմներին, մենք հասկանում ենք պրոբլեմները, մենք գիտենք նաև լուծումները, այլ բան, որ այդ լուծումները երբեմն չեն կարող ի բնե լինել արագ։ Մասնավորապես նույն երդվյալ ատելակալների ինստիտուտի ներդրումը առանց նոր սահմանադրության պարզապես հնարավոր չէ։ Եվ էլի ուրիշ ընթացակարգեր եւ կանոնակարգեր։ Իմ կարծիքն է նա, որ Բարձրագույն դատական խորհրդի այսօրվա կառուցվածքը ինքը խնդրահարույց է իմ ասածի տեսակետից։ Ինքը չի ապահովում դատական համակարգի օրգանական կապը իշխանության միակ տիրոջ ժողովրդի հետ։ Հասկանում եք, ժողովուրդը, իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին։ Բոլոր իշխան չի կարող տենց իշխանություն լինել, որը չպատկանի ժողովրդին։ Եթե ժողովրդին չի պատկանելու, կարող է պատկանի մի հատ ուրիշ երկրի կամ մի հատ երրորդ երկրի հատուկ ծառայության։ Իշխանությունը Հայաստանում, եւ դրա համար եմ ասում, որ տեսեք, երբ որ խոսք է գնում, բայց չորրորդ հանրապետության ու երրորդ հանրապետության տարբերությունը ո՞րն է։ Տարբերություններից մեկը ես նշում եմ այն, որ երրորդ հանրապետությունում շատ դեպքերում իշխանության պատկանելը ժողովրդին ֆորմալ բնույթ է կրում։ Ֆորմալ բնույթ է կրում։ Մենք այսօր դատավորների ընդհանուր ժողովին տվել ենք ընտրական իրավունք։ Ինչ կապ ունի դատավորի ընդհանուր ժողովը ընտրական իրավունքի հետ։ Ինչ կապ ունի։ Սա իմ կարծիքով անընդունելի բան է։ Ում լիազորությունն է օգտագործում։ Եվ կան այսպիսի հարցեր, որ մենք պետք է լուծենք։ Առանց իսկ դրա լուծումը էլի սահմանադրության փոփոխություններն են, փոփոխություններն էին, որը մենք նախաձեռնել էինք, կովիդի պատճառով տեղի չունեցան։ Բայց մենք հիմա պետք է գնանք նոր սահմանադրություն ընդունենք, որովհետև բաներ կա, որ մենք եթե ասենք ենթադրենք կեսից կիսվենք էլ չենք կարող անել գործող սահմանադրության կարգավորումների պատճառով։ Իսկ մենք չենք կարող ձև անել, թե մենք հարց լուծեցինք։ Դատական համակարգի հարցի լուծումը հետևյալն է. ստեղծել տեսանելի օրգանական կապ դատական համակարգի եւ իշխանության միակ տիրոջ ժողովրդի միջեւ։ Այսօր այդ կապը չկա, այդ կապը գոյություն չունի։ Դրա համար այս բոլոր պրոբլեմները առաջանում են։ Ընդհանրապես ոչ մի հաշվետվողականություն չկա։ Ընդհանրապես մեր իրավատկան մենթալիտետը շատ խնդրահարույց է, որովհետև կարող է ասվել, որ սենց է ու տենց է, ինչի է տենց, դե տենց է։ Նկատի ունեմ, ես չեմ ժխտում պրոբլեմները, բայց մենք պետք է հասկանանք, անկախ դատական համակարգ չի նշանակում ժողովրդից անկախ դատական, ընդհակառակը նշանակում է մնացած բոլորից անկախ, բայց ժողովրդի իշխանությամբ գործող, ոչ թե ժողովրդի կամքով գործող, ես ուզում եմ ես էլ տարբերակենք, այլ ժողովրդի իշխանությամբ գործող, ժողովրդի մանդատով գործող։ Արձագանք։ Մենք խորհրդարանում ևս այդ խնդրին հաճախ բախվում ենք օրգանական կապի տեսանկյունից, որովհետև դրա ձևական կողմն ամենակապահովված գործող իրավակարգավորումներով։ Մենք այստեղ սահմանադրական դատարանի դատավորներ ենք ընտրում, ԲԴԽ-ի անդամների կեսին, Վճռաբեկ դատարանի դատավորներին, բայց շատ ֆորմալ է դա։ Հետո երբ որ հարցեր ենք ուղղում դատավորներին կամ Բարձրագույն դատական խորհրդի անդամներին, անընդհատ այդ բանին ենք բախվում, մենք հաշվետու չենք ազգային ժողովի առաջ, եւ այդ հարցերը մնում են օդում։ Ուստի համաձայն եմ, որ նոր սահմանադրությունը պիտի լուծի այդ հարցը։ Սա ես չեմ, էլ եմ ասում, չի կարող ժողովրդից անկախ իշխանություն լինել։ Պատկերացրեք, ազգային ժողովը ասի, դե մենք անկախ իշխանություն կամ կառավարությունը չի կարող ժողովրդից անկախ իշխ, որովհետև իշխանությունը պատկանում է, պետությունն է նա, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ այս օրգանական կապերը, իմիջիայլոց ասեմ, Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված է մենք տենց պրոբլեմ ունենք։ Որովհետև ժողովական կառավարում ընդհանրապես չկա։ Եկեղեցին համայնքն է, հարգելի գործընկերներ։ Եկեղեցին համայնքն է։ Ոնց հոգևոր համայնքը, հոգևոր հոտը իրավունք չունենա, որոշել, որոշումների վրա ազդել, ով է իրա թեմի առաջնորդը, ով է իրա քահանան եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ընդհանրապես մեր եկեղեցին, մեր եկեղեցին էլ, ոչ թե մեր եկեղեցին, այսօրվա եկեղեցական վերնախավը ոչ մի կապ չունի ժողովրդի հետ, ոչ մի հաշվետվողականություն չունի ժողովրդի հետ։ Դրա համար էլ մենք բանը ու ես դա նորմալ եմ համարում։ Ես նորմալ եմ համարում, ես չեմ բողոքում դրանից։ Ասենք մի հատ նոր, եթե ժամացույց ես կապում, պետք է 3 տարի բացատրես այդ ժամացույցը որտեղից ես կապում, եւ դա նորմալ է, եւ դա մենք ենք այդ համակարգը ստեղծել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, հայտարարագրում, չգիտեմ, այլ մեխանիզմներ, ESN, ՀԿ-ների, գնումների, մամուլի ազատություն, մեր օրոք է Հայաստանը խոսքի եւ մամուլի ազատության ռեյտինգներում աշխարհում առաջատար դեր բան անում։ Բայց չհասկացա, հոգևորականը Բենթլի ունենա, 3 հատ կնիկ ունենա, հազար ներողություն ես բառի համար, այդ իրանց ընկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ու ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դուք։ Ասենք դուք ում եք ներկայացնում, դուք Հիսուս Քրիստոսին, հələ մի հատ էլ մեզ են ասում ներ։ Դուք ձեզ հայելու մեջ տեսել եք ընդհանրապես։ Եվ սա այս պրոբլեմները պետք է լուծվեն։ Հարգել Հայաստանը չի կարա զարգանա առանց այս պրոբլեմների լուծման։ Մամուլում հայտնվում է, որ կաթողիկոսի աղբերը KGB-ի գործակալ է։ Ոչ մի բան, ոչ ով է հարց տալիս։ KGB-ի գործակալ է ու հիմա բան Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ է։ Ոչ մի բան, հա, ոչ, հենց տենց էլ պետք է լինի։ Այս կներեք խելագարություն ասենց բան ոնց կարա լինի։ Մի հատ էլ ասում են ոնց բանի կաթողիկոսի անձնական կյանքին խառնվում եք։ Ոնց կաթողիկոսը անձնական կյանք ունի, այսինքն վարչապետը անձնական կյանք չունի, չի կարա ունենա, բայց կաթողիկոսը անձնական կյանք ունենա։ Էսա կսկսեն բանի եպիսկոպոսների սեռական կողմնորոշման իրավունքը պաշտպանել միջազգային բաներով, կոնվենցիաներով։ Բա հարցազրույց եղավ եկեղեցու սպասավորը, ով ներսից գիտի, ասում է, բա բանը ինչ որ մեկը սեռական կողմնորոշում ունի, ինձ հələ չի էլ հետաքրքրում ավանդական, ոչ ավանդական, որտեղ ինչ է նշանակում եպիսկոպոսի սեռական, եպիսկոպոսը սեռական կյանք չպետք է ունենա։ Ու ոնց Հայաստանում մարդ կա, որ մտածում է կարա ուրիշ բան տեղի ունենա։ Հայաստանում մարդ կա, որ պաշտպանում է այս դիրքորոշումը, բացառված է, որ այդ մարդը Հայաստանի հետ կապ ունենա։ Ինքը ուրեմն բանն է, այդ բանի, Եզրասի այդ բանի գործակալական ցանցի անդամ է, ուղիղ կամ անուղղակի։ Մեկը մեր մասին մի հատ հայտարարություն անի, ասի տեսել եմ բանում անտառում փռշտալիս, լսեք, ամիսներով կքննարկեն։ Հիմա մեկը KGB գործակալ է, մեկը բան է, քահանաների հետևից անգնում ձեռմեռա գցում, լռություն կատարյալ։ Լսեք, սա այլասերվածության կատարյալ աստիճանն է, այլասերվածության։ Ու սրա մասին մենք պետք է լռենք։ Կաթողիկոս կոչվածը Գարեգինը աղջիկ ունի, թե չունի։ Ունի, թե չունի։ Այս հարցին պատասխանել է այդ մարդը։ Աղբերը, որ KGB-ի գործակալ է, որևէ բացատրություն տվել է։ KGB-ի գործակալը մեզ հայրենասիրություն բացատրողն է, մեր ազգային ինքնությունը մեզ բացատրողն է։ Ու մարդիկ սենց սովորական բան են անում, հա, տենց ապրում են իրանց համար, հա։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում մեկը բոսյակ է, մեկը բան, մոլագար սեռական, ու մենք մեր կյանքով ապրում ենք, ինչ ա եղել, հա, իրանց անձնական կյանքն ա։ Ու մենք եկեղեցու դեմ պայքար ենք տանում, մենք կոնֆլիկտ ունենք եկեղեցու դեմ, եկեղեցին բոսյակն ա եկեղեցին, բոսյակը եկեղեցին ա, սեռական մոլագարը եկեղեցին ա, գանձագողը եկեղեցին ա, ԿԳԲ-ի գործակալը եկեղեցին ա։ Լսեք, ես կյանքս կդնեմ դրանցից իմ սրբությունը, մեր սրբությունը ազատելու։ Եթե նույնիսկ մենակ մնամ, ես պրոբլեմ չունեմ։ Պետք է ամեն մեկը որոշում կայացնի, լավ, էս ինչ ձև ա, էս ինչ ձև ա ընդհանրապես։ Ու բարոյական քարոզներ են կարդում, բաներ են անում։ Ինչ իրավունք ունեն դրանք ընդհանրապես այդ սրբությունների հետ հաղորդակցվելու։ Ինչ իրավունք ունեն այդ մարդիկ։ Ովքեր են այդ մարդիկ։ Արձագանքել է։ Հիմա հանրությունը պետք է արձագանքի, ոչ թե պատգամավորը։ Արմենուհի Ղազարյան։